Ցմադատա պարտյալ Արթուր Մկրտչյանը բողոքարկում է 5 տարի առաջ քրեակատարողական հիմնարկի կայացրած ակտը։ Նրա մոտ բջջային հեռախոս է հայտնաբերվել, որն էլ համարվել է այնպիսի զանցանք, որի դեպքում նա չի կարող ներկայացնել պայմանական ազատ արձակման դիմում։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում հրավիրված արտագնադատական նիստը սակայն չկայացավ։ Դատավորի ժամանելուց հետո պարզվեց, որ նիստերի դահլիճը նորոգվում է։ Դատավորը հետաձգեց նիստը ամսաթիվ չնշելով, բայց չբացառելով, որ հաջորդ նիստը կկայանա ընդհանուր իրավասության դատարանի դահլիճում։ Մինչ հսկիչները Արթուր Մկրտչյանին կտեղափոխեն Հայն խոց նա հասցրեց դատարանից իր սպասելիքները ներկայացնել լրագրողներին։ Ազնիվ ունեն։ Վախում են ազնիվ ունեն։ Էտա։ Ցանկացած գործով։ Խի մենակ ծմանեն։ Մի ամբողջ բերդ կարանա վրա լցված։ Պաշտպան Ռևազյանը կարծում է, բոլոր հիմքերը կան, որ դատարանը բավարարի իր պաշտպանյալի հայցը։ Արդյոք հեռախոս բջջային ունենալը ինքը այն ծանր զանցանք ասեմ կամ չարամիտ խախտումը ասեմ, որ մենք կարող ենք որակել, որպեսզի անցին 20 տարի հետո չքնարկեք իր բաղաժամկետ ազատ արձակելու հարցը, անել եթե 4 տարի, 5 արդեն 5 տարի առաջ դա տեղի ունեցել։ 20 ծմա դատապարտյալներ հատել են 20 տարվա շեմը, սակայն նրանցից ոչ մեկն ազատ չի արձակվել։ Հայաստանում նման պրակտիկա գոյություն չունի։ Եվ սա լուրջ խնդիր է, մենք կարող ենք դրանով արդեն իսկ փաստել, որ բաղաժամկետ ազատ արձակման ինստիտուտը Հայաստանում չի գործում։ Իդեպ Արթուր Մկրտչյանը մեղավոր է ճանաչվել 5 համաճարայակիցների սպանության մեջ։ Դատարանում չի ընդունել մեղքը, պնդելով, որ սպանությունը կատարել են անծանոթ մարդիկ, ովքեր այդ օրը եղել են Կոթիի Զորամասի հենակետում։ Արթուրի հայրը հավատում է որդուն և վստահ է, մի օր իրականությունը բացահայտվելու է։ 20 տարի է պայքարում, ենք էլի կպայքարենք։